Բարեկամներ, կրկին ձայնային հաղորդագրությամբ եմ եւս մի թողարկում կիսվում ձեզ հետ։ Կրկին ներողություն եմ խնդրում ձայնայինի համար, որոշ պատճառներով չեմ կարող հիմա տեսակապի եւ տեսախցիկների օգտագործմամբ եթեր դուրս գալ, չնայած նրան ավանդաբար խնդրելու եմ բոլորիդ միմյանց նկատմամբ անսահման հարգալից լինել մեկնաբանությունների հատվածում թեման քննարկելիս, նաև խնդրելու եմ հիմնական լսարանին սեղմել հավանալու կոճակը, այսպես ինձ շատ է կոգնում, որպեսզի նյութը տարածվի և հնարավորության դեպքում կիսվել այլ սոցիալական հարթակներում, որտեղ մենք շարունակում ենք ալիքում կարևորագույն թեմաներ քննարկել կապված Հայաստանի տարածաշրջանի ու աշխարհի հետ։ Այսպես հիմա կարևորին։ Մոսկվան հակահայկական քաղաքականությանը միացնում է նաև Բելարուսին, իսկ Պուտինը սկսում անձնական խողովակներով հիշեցնել հարավկովկասյան երկրներին, ով է տանտերը։ Սրան զուգահեռ Եվրամիությունն է ակնարկում Բաքվին, որ առկա անկայուն իրավիճակը բնավել իրավունք չի տալիս Բաքվին շփել ձեռքերն ու անցնել հարձակման Հայաստանի ուղղությամբ, թեպետ հավանական է, որ Եվրամիությունը այստեղ փորձում է նաև հակազդել Մոսկվային, ցույց տալով, որ իրենք ևս խաղի մեջ են։ Ադրբեջանական լրատվամիջոցներում Հայաստանի հասցեին հնչող սպառնալիքներն անընդունելի են, այս մասին X-ի իր միկրոբլոգում գրել է Հարավային Կովկասում և Վրաստանում ճգնաժամի հարցերով Եվրոպական Միության հատուկ ներկայացուցիչ Տոյվո Կլարը։ Սահմանների սահմանազատման վերաբերյալ իրական բանակցություններ են անհրաժեշտ, մեջբերում եմ Կլարի խոսքը, և բոլոր տարածքային վեճերը պետք է լուծվեն խաղաղ ճանապարով և համաձայնեցված գործընթացի շրջանակներում, ասել է Տոյվո Կլարը, մեջբերմանավար։ Սրան անմիջապես իհարկե արձագանքել էին Բաքվից Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակը, մեկնաբանելով Կլարի հայտարարությունը, ընդգծել է, թե նշված գյուղերը տարածքային վեճի առարկա չեն, ըստեղության ակնարկելով, որ երկրորդ կարծիք, որ դրանք ադրբեջանական են, լինել չի կարող։ Հաչիզադեն հայտարարել է, թե Հարավային Կովկասում Եվրամիության հատուկ ներկայացուցիչը, մեջբերում եմ, չարիք է տեսնում միայն ադրբեջանական գյուղերի վերադարձի մասին օրինական դիսկուրսի մեջ, ամբողջովին անտեսելով հայկական մամուլում ապօրինի օկուպացիայի շարունակման պայքարի կոչերը։ Այսպես ադրբեջանական կողմը կարծես հիշեցնում է այդվում նաև հայկական իշխանություններին, որ ձեր բոլոր այն քաղաքացիները, որոնք պնդում են, որ այդ գյուղերը պիտի մնան հայկական վերահսկողության տակ կամ սահմանի վրա, ինքնին վտանգ են ներկայացնում գործընթացին։ Հստակ է, որ ամեն կողմ փորձում է իր շահն առաջ մղել ու թույլի հաշվին ստանալ առավելագույնը։ Սա հասկանում են նաև Երևանում ու պատահական չէ, որ ադրբեջանի կողմից հավանական սպառնալիքի մասին անդադար խոսում է Փաշինյանը, ինքն էլ իր հերթին է փորձում ուղերձ տալ Թուրքիային զսպել Բաքվին։ Ուղերձ տալ թե խնդրել, դատեք ինքներդ, ասում է, մեջբերում են Փաշինյանին։ Հայաստանն նա կնկալում է, որ Թուրքիայի հրետորաբանությունն ուղված չի լինի տարածաշրջանային լարվածության ավելացմանը, այլ կնպաստի տարածաշրջանում երկխոսության ու համագործակցության խթանմանը։ Թուրքիան, ասում է Փաշինյանը, տարածաշրջանային խաղացող է և բնական է, որ նա պետք է հավասարակշռված դիրքորոշում ունենա տարածաշրջանում տեղի ունեցող տարբեր զարգացումների վերաբերյալ։ Պակաս ուշադրություն է դարձվում Թուրքիայի պաշտոնական հրետորաբանությանը, որը կարող է և խթանել, և վտանգել գործընթացները, ասում է Նիկոլ Փաշինյանը, հարցազրույց տալով հունական պարբերականին։ Սրանից զատ Փաշինյանը նաև հիշեցնում է Մոսկվային, որ Հայաստանը դեռևս դժգոհ է, ինչպես առանձին վերցրած Ռուսաստանի, այնպես էլ հապկի վարկից, կրկնելով նույն թեզերը, որոնք հնչեցրել է Ֆրանս 24-ի եթերում։ Մեջբերում եմ, 2023 թվականի սեպտեմբերի դրությամբ մենք չունենք մշտական ներկայացուցչություն հապկում և չենք մասնակցում հապկ բանակցություններին բարձր և ամենաբարձր մակարդակով, սակայն մենք չենք արգելափակում հապկի որոշումները, ոչ էլ մասնակցում ենք դրանց, ասել է Փաշինյանը։ Հարցին, արդյոք Հայաստանը միջազգային քաղաքականությունում ավելի արևմտյան մոտեցում է ընդունել, նա ընդգծել է, մեջբերում եմ, կարող եմ նշել, որ Հայաստանը բաց է բոլոր գործընկերների հետ փոխշահավետ հարաբերություններ հաստատելու և զարգացնելու համար, մեջբերման ավարտ։ Ուսա չի կարող իհարկե վրիպել Ռուսաստանի Դաշնության իշխանությունների աչքից, բարեկամներ։ Հետաքրքրականն այն է, որ եթե նախկինում Հայաստանի մակարդակ էր համարվում Մարիա Զախարովան, այսինքն նա արձագանքի կամ անդրադարձի, որը հարկի անհարկի անդրադառնում էր Հայաստանի Հանրապետությանը, հիմա արդեն անձամբ Պուտինն է բարձրաձայնում իր մտավախությունների մասին։ Վլադիմիր Պուտինը ահաբեկչությունից հետո ձեռնարկված միջոցառումների վերաբերյալ խորհրդակցության մեկնարկին անդրադարձ է կատարել նաև իհարկե մեր տարածաշրջանին, հա,
ասում եմ, մեջբերում եմ։ Մենք նաև տեսնում ենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները տարբեր ուղիներով փորձում է արբանյակներին եւ աշխարհի այլ երկրներին համոզել, որ իրենց հետախուզական տվյալների համաձայն Մոսկվայի ահաբեկչության մեջ Կիևի հետ չկա, որ արյունալի ահաբեկչությունը իրականացվել է Իսլամական պետություն ահաբեկչական խմբավորման կողմից։ Ահաբեկչությունն իրականացնողը հայտնի է, սակայն Մոսկվային հետաքրքիր է ով է եղել պատվիրատուն։ Այստեղ կրկին փորձ է կատարվում տարբեր ուղություններով Ռուսաստանի իրաշնության կողմից մեզ տեղավորել է սարբանյակների տրամաբանության հետ մեջ։ Հետո մակարդակը կրկին իջեցվում է ու բուն արդեն հնչեցվում է Հայաստանի Հանրապետության անունը, այդ թվում Ռուսաստանի քաղաքականության մասով ու արդեն Պուտինի խոսնակ Պեսկովն է հայտնում, որ հույս ունի, որ Երևանում կգերակայի հարաբերությունների զարգացումը շարունակելու քաղաքական կամքը։ Մեջբերում եմ, մեր եղբայրական Հայաստանի հետ ներկայում բավական ոչ դյուրին շրջան է։ Հայաստանը մեզ համար ավելի քան եղբայրական է, որովհետև մեր երկրում նույնիսկ ավելի շատ հայ է ապրում, քան բուն Հայաստանում, կրկին նշում է Ռուսաստանի Իդարժունության նախագահի խոսնակ Պեսկովը, ըստ էության ցույց տալով, որ հայկական պետությունը ավելի շատ Ռուսաստանում է, քան Հայաստանում։ Հետո շարունակում է. «Եվ ի դեպ, Ռուսաստանի Իդարժունության քաղաքացի այդ հայերի տնտեսական ակտիվությունը ինչ որ ասել Հայաստանի ընդհանուր բյուջեի մեջ շատ մեծ մաս է կազմում, մարդիկ այնտեղ գումար են փոխանցում»։ Խոսքը տարեկան մի քանի միլիարդ դոլարի մասին է, ամփոփել է Դմիտրի Պեսկովը։ Ուշագրավ է, որ Պուտինը հետխորթային երկրի որևէ ղեկավարի չի համարում, չի ընկալում հավասար մեկ։ Այո, ինչ որ չափով Գագաթին մոտ են Լուկաշենկոն ու Ղազախստանի նախագահ Տոկաևը իբրև մտերիմ ու խոշոր պետությունների ղեկավարներ, սակայն Հայաստանի մասով Մոսկվայում մեր երկիրն ընկալում են ինչպես մի երկրամաս, որի քաղաքականությունը ինքնանձամբ անդրադառնալ, որի քաղաքականությունը անձամբ Պուտինը անդրադառնալ չի ցանկանում, քանի որ իր լևելը մակարդակը չէ։ Սա մի հերթական անգամ գալիս է ապացուցելու, որ Մոսկվայի համար հետխորթային ինքնիշխան պետություններ չկան, քան ազդեցության գոտիներ, վարչատարածքային բաժանումներ եւ այլն։ Մոսկվայի համար Հայաստանի Հանրապետությունը երբեք չի եղել անկախ, քանի որ իրավունք չի ունեցել վարել ինքնուրույն արտաքին քաղաքականություն։ Մոսկվայի դժգոհության պատճառը հիմա այն է, որ Երևանը որոշ հարցերում չի հպատակվում, ինչպես ժամանակին կհպատակվեր կենտրոնին կամ Կրեմլին, ԽՍՀՄ-ը կազմում գտնվելով, թե պտեստեղել ահագին կասկածներ կան, որոշ մարդիկ պնդում են, որ իրականում այս քաղաքականությունը Հայաստանի շատ անհրաժեշտ է, որովհետև խաղալով հակառուսական դեր իրականում Հայաստանի Հանրապետությունը շարունակում է մնալ լավ տրանզիտ ուղություն Ռուսաստանի Իդարժունության համար պատժամիջոցները շրջանցելու համար, բայց սա դատողությունների մակարդակով թողնում եմ ձեզ։ Անդրադառնալով արդեն Կրեմլին հպատակվելուն, նույնը վերաբերում է նաև Ուկրաինային, ու քանի որ Ուկրաինան պաշտոնապես հայտարարեց, որ չի այսպես ասենք համակերպվելու ռուսական հեգեմոնիայի հետ, չի պատրաստվելու հաշվի նստել գենացիվ ճանապարհով, Մոսկվան էլ հիմա որդեգրել է ուկրաինական կողմին ճակերտավոր ծեծելու քաղաքականությունը, հիշեցնելով, որ Ռուսաստանը միևնույն է հեգեմոնը։ Ինչու՞, որովհետև Մոսկվայի համար հետխորթային պետությունները իրականում կարգավիճակ չեն փոխել, նրանք ուղղակի իրավական առումով ստացել են ինչ-որ փաստաթղթային կարգավիճակ առանց իրական լիազորությունների, ինչպես ասենք Բելարուսը, որն ի դեպ գնում է մեծ եղբոր հրահանգի ճանապարով ու արգելում է հայկական ալկոհոլի ներգրում այդ երկիր։ Այստեղ արդեն ուղիղ հրահանգներով Կրեմլից Բելարուսի առողջապահության նախարարությունն արգելել է Արարատի կոնյակի գործարանի արտադրանքի ներմուծումը, իրացումը, պահպանումն ու տարածումը, այսօր հայտնի դարձավ Բելարուսից։ Նշվում է, որ այրում նռան գինու բաղադրության մեջ հայտնաբերվել է սինթետիկ ներկանյութ, ազորուբին ներողություն։ Արտադրանքի ներմուծման եւ իրացման արգելքի պատճառը դարձել է սխալ մակնշումը սննդային արտադրանքի տվյալների կեղծում, ինչպես պնդում են Բելարուսի պատկան մարմինները։ Առողջապահության նախարարության որոշմամբ ամբողջ խմբականակը պետք է համվի առևտրից ու ոչնչացվի կամ հետ ուղարկվի Հայաստան։ Ես պարզապես ի դեպ նշեմ, որ այս ապրանքանիչը որևէ աղերս չունի բոլորիս հայտնի Երևանի Արարատ կոնյակի գործարանի հետ, բրենդային, որը արտադրում է հայկական բրենդ հանդիսացող Արարատ կոնյակները, սակայն
Փաստայեմ, որ Բելարուսը ևս հանկարծ սկսել է հայկական ապրանքների մեջ անթույլատրելի բաներ գտնել, եւ սա մտորելու տեղիք է տալիս ճիշտ այնպես, ինչպես հանկարծ ռուսական կողմը ջերմուկի մեջ ինչ-որ քացախ էր գտել եւ որոշել էր, եթե չեմ սխալվում, շուրջ 2 միլիոն միավոր ապրանքը պարզապես ոչնչացնել կամ արգրավել։ Հայաստանը ըստ ռուսական կողմի պիտի զգա տնտեսական վնասների հետևանքները, որ կարող են լինել Մոսկվայից կտրվելու արդյունքում եւ ուրեմն։ Տեղային տնտեսական հարվածներ հասցնելու միջոցով կարծում եմ Մոսկվայում հնարավոր է լինելու հասնել Երևանի հպատակեցմանը, իրենք ամեն դեպքում նման պատկերացում ունեն։ Թե ինչ հետևանքներ կունենա տնտեսական հակազդող քաղաքականության շարունակությունը, Լարսի անդադար բացումն ու փակումը ցույց կտա իարքեր ժամանակը, սակայն փաստը, որ այս խրթին իրավիճակում մեզ պետք է ողջախոհության մի զգալի պաշար եւ իհարկե իմաստություն։ Ես Դավիթ եմ Վաղնի Որդին։ Բաժանորդագրվեք ալիքին, կիսվեք այս հաղորդում այլ սոցիալական հարթակներում, շատ շուտով արդեն այդ ունե վիզուալով կվերադառնամ հարթակ։ Բոլորից շատ շնորհակալ եմ։